Հիմնականի մեջ 130-ամյակի առթիվ հարատևության, հարատև պայքար, ինչպես մենք բնութագրում ենք, այդ անսասան կամքի պահպանումն է եւ ամբողջական շահերու պաշտպանումը Հայաստանի եւ հայ ժողովրդի։ Այսօր հայ ժողովուրդը կներկայացնի այնպիսի իրավիճակ, որ աշխարհով մեկ սփռված է, դրա համար աշխատում ենք մենք աշխարհով մեկ, բայց բնականաբար կիզակետը հայրենիքն է եւ ընդհանրապես հայության իրավիճակը եւ պահանջները, որ ունենք ողջ աշխարհից։ Այդ ուղղությամբ բոլորս կամավոր զինվորներ ենք, պատրաստ աշխատելու, որ իրականացնենք այդ հիմնական նպատակները ի սպաս հայրենիքի եւ հայության։ Նայեք, բայց այսօր իշխանությունները տանում են այսպես պառակտման քաղաքականություն, նաև Սփյուռքում, ամեն դեպքում այդ մասին ահազանգեր հնչեցնում են նաև լրատվամիջոցների միջոցով, Սփյուռքի տարբեր շրջանակներ, տարբեր կառույցներ, ասում են, որ իրենց չի գոհացնում այսպես ավանդական ինստիտուտները Սփյուռքի եւ իրենք նոր այսպես կառույցների կարիք ունեն։ Ամեն դեպքում Զարե Սինանյանը դրա համար ջանք չի խնայում։ Ձեր դիրքորոշումը ինչպիսին է, ինչ վիճակ է այս պահին Սփյուռքում, ինչին եք ականատես դուք լինում, պառակտում կա, թե ոչ։ Նայեցեք, պառակտումի ճիգ կա, անկասկած։ Պառակտումի աշխատանք կա այս իշխանությունների կողմէ, անկասկած։ Դա կգլխավորի Զարե Սինանյանը, թե վարչապետը ինքը, ինչ որ լինի, վերջի վերջո իրենք փորձում են այդ պառակտումը ստեղծել ոչ թե վերանորոգելու կամ վերստեղծելու մի բան, այլ քանդելու նպատակով, որովհետև դժբախտաբար այս իշխանությունները օրոք քանդումի քաղաքականություն է, որ տեղի է ունենում։ Եւ այդ իմաստով իսկապես որ ավեր կգործվի երբեմն, բայց մենք ինքնավստահ ենք, որ Սփյուռքի ամուր կառույցները, որ այսքան տարի դիմացել են իրենց հիմնական աշխատանքների մեջ, որոնք հայապահպանումն է, հայակերտումն է, Հայ դատի աշխատանքներն են, ինչպես նաև անկախացումից հետո Հայաստանի հայրենիքի ծառայելու պատրաստակամությունը, ադոնք պիտի մնան անշեղ։ Մենք համաձայն ենք այն գոչերուն, որ գսվի, ուր գսվի, թե անհրաժեշտ է վերանորոգել, վերաթարմացնել, նոր ավիշ ներարկել, բայց այդ չի նշանակել եղածը քանդել, այլ կնշանակի պարզապես հավելյալ թափ տալ այդ աշխատանքներին եւ ստեղծել այնպիսի միջավայր, որ մենք կարողանանք շատ ավելի մատներ գրավել Սփյուռքի մեջ, որպես իրենք ալ ծառայեն այդ նույն նպատակներուն, որուն համար ստեղծված ենք որպես Դաշնակցություն, որպես Հայ դատի հանձնախումբեր եւ գրասենյակներ։ Սա է հիմնական մարտահրավերը, որ մենք կարողացի չափ ընդարձակենք, ավելի ներառենք մարդիկ, բացացենք տոկոսը աշխուժ Սփյուռքի, որովհետև ճիշտ է, որ Սփյուռքի մեջ վերջի վերջո փոքրամասնությունն է, որ աշխուժ է, փոքրամասնությունն է, որ հարթակի վրա է, փոքրամասնությունն է, որ դաժանագիր աշխատանք կտանի երբեմն տարբեր երկրներու մեջ, բայց նաև ուրախ ենք ասելու, որ այսօր Սփյուռքի մեջ կտեսնենք իրենց արմատներու վերադարձի խնդիր, որ նորություն է վերջին տարիների։ Ես Ամերիկայի եւ Կանադայի մեջ, օրինակ, ցուրված հայերի մի զանգվածի մոտ, իրենց զավակների մոտ տեսնում եմ այդ վերադարձի, իրենց արմատներու փարելու պատրաստակամություն։ Սա ընդհանուր մեկ երևույթ է, որ պետք է քաջալերել։ Երկրորդը, որ շատ կարևոր է, նկատի ունենալով, որ այս իշխանությունները քանդել են Հայաստան, Սփյուռք ամեն կամուրջները եւ դժբախտաբար ամեն տեղ մի անժխտական քաղաքականություն են կիրարկում, անհրաժեշտ է Սփյուռքի մոտ վառ պահել հայրենիքի անհրաժեշտության գաղափարը, որովհետեւ կա զանգված, նույնիսկ աշխուժ Սփյուռքի մեջ, որը սկսել են հոգնել եւ օտարվել Հայաստանից։ Սա մեզի համար անընդունելի երևույթ է, որտեղ ամեն տեղ կրկնում ենք, որ պետությունը ուրիշ բան է, իշխանությունը ուրիշ բան է, մեկը մնայուն է, իշխանությունը գնայուն, եւ այդ ուղղությամբ մենք չենք գնա որևէ մեկ ժամանակ երես դարձնել հայրենիքից եւ պիտի շարունակենք մեր հիմնական աշխատանքները, նաեւ օժանդակելու Հայաստանի, նաեւ օգնելու, որ Հայաստանը ամրապնդվի, պաշտպանվի իր արտաքին թշնամիներից եւ Հայ դատի մեր համակարգի առաջին հիմնական աշխատանքը հայրենիքի պաշտպանության եւ Արցախի հիմնահարցի խնդիրն է։ Նաև հաշվի առնելով, որ դուք Հայ դատի կենտրոնական խորհրդի նախագահն եք, պարոն Տեր-Խաչատուրյան, կխնդրեմ ներկայացնել, ինչ համակարգում է այսօր Հայ դատը եւ ինչ մարտահրավերներ ունի իր առջեւ ծառացած։ Սիրով, նախ Ներողություն կուզեի ավելացնել հետ կապել Հայ դատի գաղափարից եւ ցեղասպանության։ Նախ ասեմ, որ Հայ դատը ցեղասպանություն չէ միայն, բայց ավելի հանգամանորեն պատասխանելու համար թային եւ կրոնական ժառանգի ոչնչացման թեմ աշխատանքներն են աշխարհով մեկ, եւ հինգերորդը բնականաբար Արցախի մեր հայրենակիցներու օժանդակություն հասցնելու խնդիրն է, որ մնան Հայաստանի մեջ։ Սա առաջին գլուխն է։ Երկրորդը, ինչպես նշեցիք, ցեղասպանության հետապնդման հարցն է եւ պահանջատիրության խնդիրն է, որուն համար ստեղծել ենք իրավական մի կենտրոն, որ կգոչուի Հայ իրավանց կեդրոն։ Երրորդը հայ ժողովրդի, աշխարհասփյուռ հայ ժողովրդի իրավունքներու հարցն է։ Շատերը մի քիչ կզարմանան, թե ինչ է այս կետը։ Մենք ունենք աշխարհով մեկ իրավունքներ որպես հայություն։ Մեկ մասը ամրապնդված տարբեր երկրներու սահմանադրությամբ, ուրիշներ որպես փոքրամասնական իրավունք։ Այդ իրավունքները շարունակաբար կրնան հարձակումի ենթարկվել կամ նահանջի ենթարկվել, ուրեմն մեր պարտականությունը ադոնք պաշտպանել։ Լիբանանի մեջ ունենք քաղաքական իրավունքներ, Իրանի մեջ ունենք երկու պատգամավորական աթոռ վերապահված հայության, Երուսաղեմի մեջ ունենք Երուսաղեմի, հին Երուսաղեմի գրեթե քառորդի վրա հայկական թաղամաս, որ կը վայելէ հատուկ միջազգային իրավունքներ, Ջավախք եւ այլն։ Կուզեի իմանալ, Հայաստանի կառավարությունը խոչընդոտում է, թե հակառակը նպաստում է այս ծրագրերին։ Չէ, բնականաբար ոչ մի նպաստ չկա Հայաստանի կառավարությունից եւ այո, դեղ-դեղ խոչընդոտում է այդ աշխատանքները։ Հայ Դատի աշխատանքներն էլ, որովհետեւ գիտեք, որ մի քանի հարցերով իրենք նշում են նաեւ, որ իրենց համար, օրինակ, Արցախի հարցով գոյություն չունի այլեւս։ Իրենք ճանաչել են Արցախը որպես Ադրբեջանի մաս եւ վերջ։ Իրականության մեջ Արցախի ցեղասպանության մասով անտարբեր են, այսինքն այնպես մը չէ, որ իրենք ցեղասպանության ժխտումի քաղաքականություն են առաջարկում, բայց անտարբերությունը մեր նույնիսկ բարեկամները օգտագործում են ասելու համար, որ դե լավ, ձեր պետությունը այս հարցի հանդեպ հետաքրքրություն չի ցուցաբերում, այս ինչի արդյունք է։ Փորձում ենք բացատրել, թե մենք չենք բաժնել այդ կարծիքը եւ աշխատում ենք դուրսը որպես տարբեր երկրների քաղաքացիներ եւ այդ ձևով ենք պահանջում։ Այսինքն ասում ենք, որ միայն Հայաստանի իշխանության կարծիքը չէ հարկավոր, այլ նաեւ հայությունը ունի համահայկական պահանջներ, որոնց մեջ կինա այդ բաժինը եւս։